Սարգելի հայրենակիցներ, միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները։ Նախ մի քանի խոսք առաջնագծից։ Այսօր վաղ առավոտյան մեծ մարտերը շարունակվել են։ Հյուսային և հարավային ուղղությամբ հակառակորդը փորձել է հարձակողական գործողություններ ծավալել։ Հյուսային ուղղությամբ հետ է շփրտվել 1-2 գրոհներից հետո։ Հարավային ուղղությամբ տևակ ժամանակ ծանր մարտերը շարունակվում էին, սակայն հիմնականում կողմերը դիրքային փոփոխություններ, զորաշարժեր փոփոխություն գրեթե չեն ունեցել։ Այս պահի դրությամբ մարտերի ուժգնությունը որոշակիորեն թուլացել է։ Կորուստների մասին լրացուցիչ կտեղեկացնենք, միասնական տեղեկատվական կենտրոնի հարթակում թվական տվյալները կամփոփվեն։